Երևանի տար աղետի մասին ահազանգերը շարունակվում են, մեկնարկել են տարբեր շարժումներ, նախաձեռնություններ, ինչ ակնկալել, երբ իրական հանրային գործընթացներ իրականապես կլինենք, նկատի ունենալով, որ համաժողովրդական շարժումը, որը մեկնարկել է Արցախում, թեև հնչեցնում է աղետի մասին, սակայն չի հնչեցնում կոնկրետ պատասխանատուների եւ մեղավորների անուններ։ Այդ մասով ես հստակ իմ դիրքորոշումը հայտնել եմ եւ կարծում եմ, որ անգամ տարբեր երկրների դեսպանատների արչեվ բողոքի գործողությունները, եթե դրանք մինչև վերջ հստակ չեն, եթե դրանք լղոզված են, ապա դրանց արդյունաբերությունը նվազում է։ Ես երեկել հրապարակապ հայտնեցի, որ ամբողջությամբ միանում եմ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահի բաց նամակում հնչած գաղափարներին, ուղերձներին, եւ այդ պատճառով նաեւ այսօր եւ հիմա այստեղ եմ, եւ ես տեսնում եմ, որ շատ հստակ եւ շատ այսպես շիտակ ձևով խնդիրները ներկայացվում են։ Ինչի մասին է խոսքը։ Առաջինը, մենք այո ընդունում ենք, որ այս ծանր իրավիճակի թիվ 1 մեղավորը ի վերջո Հայաստանի Հանրապետության իշխանություններն են, այն մարդիկ, որոնք որ պարտավոր էին թույլ չտալ, որ այսպիսի իրավիճակ լիներ, թույլ չտալ, որ այս խայտառակ օրհասական իրավիճակը առաջանա։ Այո, դա այդպես է, թիվ 1 մեղավորը նրանք են, բայց երկրորդն էլ կա։ Երկրորդն այն է, որ դա չի նշանակում, որ միջազգային դերակատարները, հատկապես միջազգային պատասխանատու դերակատարները, կոնկրետ դեպքում մենք հիմա Ռուսաստանի Դաշնության դեսպանատան արչեվ ենք, դրանից առաջ Ֆրանսիայի Հանրապետության, մեկ այլ խումբ քաղաքացիների, նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության, այսինքն Մինսկի խմբի, ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահ պետությունները չեն կարող սահմանափակվել այն նկատառումով, որ գիտեք, Նիկոլ Փաշինյանը ինչ որ հայտարարություններ է արել եւ վերջ։ Ես այստեղ եմ, որովհետեւ ես շատ լավ հիշում եմ, երբ ես 2016-18 թվականներին Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան էի, տարբեր հիմնականում ոչ ֆորմալ ձևաչափերով շփվում էինք Միսկի խմբի համանախագահների հետ, մենք անընդհատ խոսում էինք նրա մասին, որ պետք է ամեն կերպ բոլոր ջանքերը գործադրվի, որպեսզի ապահովվի ուժի գործադրման եւ ուժի գործադրման սպառնալիքի բացառումը։ Մենք հիմա տեսնում ենք, որ Ադրբեջանը անպատիժ ձևով ուժի գործադրում է իրականացնում, ուժի գործադրման սպառնալիք է իրականացնում, եւ կարծեք թե գործուն հակազդեցություն չկա։ Այն ժամանակ մենք անընդհատ խոսում ենք այն մասին, որ ռազմական, զինվորական լուծում այս հիմնախնդիրը չունի։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ըստ էության զինվորական, ռազմական ճանապարհով վերջնականապես լուծել այս խնդիրը։ Եվ շատ ճիշտ ձևակերպում էր Սերժ Սարգսյանի բաց նամակում այն մասին, որ հիմա մենք ստիպված ենք խոսել ոչ թե դեռ ստիպված ենք խոսել ոչ թե արժանապատիվ ապրելու, այլ առհասարակ ապրելու իրավունքի մասին, մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների ապրելու իրավունքի մասին իրենց հողում։ Այս խայտառակ իրավիճակը, հացի խնդրի արկայությունը, մարդիկ են մահանում հացի խնդրի պատճառով։ Եվ մենք այսօր այստեղ ենք փոխանցելու այն ուղերձը, որ այո, մենք գիտակցում ենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունների դերը այստեղ շատ մեծ է։ Այո, մեր առաջի պահանջատերը, իմ անձնապես առաջին պահանջատերը Հայաստանի իշխանությունները, բայց դա չի նշանակում, որ այս պետությունների, մեր հարգելի ուրեմն բարեկամ պետությունների իշխանությունները անելիք այստեղ չունեն եւ կարող են սահմանափակվել մատնացույց անելով Նիկոլ Փաշինյանին եւ նրա հակահայ հայտարարությունները։ Գիտեք, նոր Ֆրանսիայի դեսպանատան արչեվ ենք, հիմա Ռուսաստանի դաշնության դեսպանատան արչեվ ենք, թե Ֆրանսիայի պատմության մեջ, թե Ռուսաստանի պատմության մեջ եղել են իրավիճակներ, երբ ժողովրդական համընդհանուր այսպես աջակցության պայմաններում իշխանությունը զբաղեցրել են մարդիկ, որ հետագայում դավաճան են հայտարարել։ Ֆրանսիայում դա Վիշի ռեժիմներ, օրինակ 1940-44 թվականներ, Ռուսաստանում օրինակ 17-րդ դարի սկզբին Դմիտրի Թագավոր, առաջին երկրորդ, որ հիմա պատմական դասագրքերում դուք չեք գտնի Դմիտրի, գտնեք Լժե Դմիտրի։ Մարդիկ, որոնք որ նկարագրություններ կա, թե ինչպիսի խանդավառությամբ են ժողովուրդը եւ այսպես ազնվականությունը այդ մարդկանց ընդունում, բայց հիմա նրանք համարվում են իրենց երկրներում դավաճաններ։ Եվ ցանկացած պետության պատմության մեջ այսպիսի բան կարող է լինել։ Այս մեր ընկած վիճակը պետք չի օգտագործել, որպեսզի վերջնական անդառնալի փոփոխություններ կատարվեն
հարավային Կովկասի քարտեզում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Արցախի Հանրապետության քաղաքացիները ներկայումս գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում, ել չեմ էլ ուզում դրա մասին խոսում, խոսեմ շատ շատերը ինձից լավ են խոսում։ Մենք բոլորս տեսնում ենք, մեր բոլորի սիրտը ցավում է։ Հայաստանի Հանրապետության իշխանությունների ապազգային քաղաքականությունը, որին ես վստահ եմ, որ գնահատական կտրվի, այս պահի դրությամբ չպետք է պատրվակ հանդիսանան, որպեսզի միջազգային դերակատարները որևէ գործողություն չկատարեն։ Եվ մեր խնդրանքն է, որ հնարավորինս արագ, անհապաղ այս պետությունների իշխանությունները իդեմս նախագահների գործողություններ ձեռնարկեն։ Դրա համար բոլոր հիմքերը կան, թե միջազգային դատարանների որոշումների ձևով, թե հայտարարությունների ձևով, ամեն ինչ կա, բոլոր հիմքերը կան։ Ընդամենը մենք գործ ունենք լղտիացած դիկտատորական և ցեղասպան ռեժիմի հետ Ադրբեջանում, որի դաշնակիցը ցավոք սրտի այսօր Հայաստանի իշխանությունները։ Շնորհակալություն։